Masis Hunanyan'ı. Hayrenikiz Cure, Civani Cavahkı satarum e Masis Hunanyan'ın. Tesnek. Samat Zaparutunneri arjan Yev megnabanutunneri Arsen Yes bakht em unetsel Karzakhum linel yev khmel ait jrits yerki mech Karzakhk kar jurnel kar sa inchor kapvats e երկի եւ իր մեկնաբանության հետ բայց ես գուզենայի քանի որ մենք բոլորս էլ գիտենք երկինքը ինքը փոքր է իր ձայնածավալով իր մեղեդիական զարգացումով փոքր է ամբողջ հենքը երկչի վրա է ասեն կատարողականի վրա է ամեն տուն պետք է տարբեր լինի մեկը մյուսից իրավունք չունենք Այս երկը զարգացում ունի, խոսքերով զարգացում ունի։ Այդ զարգացումը գուզենայի տեսնել եւ չտարանջատվի մի մեկը մյուսից։ Անցումը, կարծես թե ես կապ չունեմ այս երկի հետ։ Ոչ, պիտի ամբողջական լինի, պիտի վերես հասցնես սկզբից մինչև վերջ։ Ու ափսոսանք լինի, օծերն ու գորդերն են խմել։ Հա՞։ Պիտի ես իմ ցանկությունն է Ինքը շատ սիրուն, ամեն մի տունը շատ սիրուն երկեց, բայց զարգացումը ես չտեսա։ Երիտասարդը նոր է անցել այս երկերին։ Ինքը հիշում եք ինչ ուրախ երեխա էր Մասիսը տխրեցրեց ինձ։ Այո, երկերով։ Այո, ես ասեմ, ես այսօր ուրիշ Մասիս տեսա։ Այո։
Esor masisi nöyüstü. Zuna haleler masisi. Zuna halel. Uriş masisi de esor masisi yerke xagat, esor masisi yerke apret. Profesyonel aset en vor aset en inçor peti aser, o aset en inçor yerke pahancumer. Yes voç asmem Պարոն Գրիգորյանը սխալ է կամ ճիշտ է, բայց ինչի արդեն չեք ասում, ես մի շփաթում ինչ որ բանա փոխել։ Չեք հակառակվում, էլ դարել եք անհամ ժյուրի։ Ահա, անհամ ժյուրի, հա, չենք ասում, էլ որովհետև երբ որ դու ստե չեր, վերջապես մենք հասկացանք, որ մենք իրար սիրում ենք։ Հասկացա։ Ահա, բայց ես քեզ մի հատ հարց տամ, Մասիս։ Յուրաքանչյուր երկի մեջ ո՞ր մասն է սիրում, կրկին երկը թե, այսինքն սկիզբը թե ամբողջ երկը։ Բայց ինձ թվում է Քո ամենասիրած պահը։ Եկե հայրենիքիս ջուրը։ Հա։ Իսկ ինձ թվում է ամենասիրած, ես մեռում եմ այդ քո շարժման համար, այն որ երկը բրցնում է։ That sense, like do give me this. John, I took a show by. Yes. Loveness. Հիմա դուրը եկավ թե՞ չէ, Լևոն։ Ա, ի՞նչ է։ Ձեր դուրը եկավ թե՞ ոչ։ Չէ, ասեմ որ դուրը շատ եկավ։ Հա։ Հա։ Ամեն դեպքում եկել ասեմ, ինչ ջավախքի զանգել էին։ Ուհ։ Նեղված էին։ Սա արդա խոդը մնացել է, մանչը կնաց այնտեղ երկե։ Սա թող նորմալ գործով զբաղվի։ Չերեն եք խոսը։ Պատրաստում ենք ես ու Մավրը գնա։ Մավրը, հա, իմիջած այսօր մենք բարեղանք, երեխեքը բողոքում են, որ ջավախքում արդեն խոթունձը բան սկսվել է, իրանք էլ անիմաստ երկու են։ Շնորհակալություն Լևոն, որ այդքան գիտեք մեր ջավախքի մասին։ Ես հետաքրված եմ յուրաքանչյուրով։ Շնորհակալություն, ծափահարություն։ Մերսի։ Մասիս տպավորված է արդյոք Արսենը կիմանանք հենց հիմա։ Եկեք մի պահ մոռանանք, ով երբ է ծնվել, ինչ է արել։ Սայատնովայից մինչև այսօրվա աշուղները։ Մի պահ մոռանանք, ով ինչ ժամանակաշրջանում է ապրել։ Աստված բոլորիս ստեղծելուց ստեղծում է մի մարմին, մի հոգի ու յուրովի զգացմունքի ձև։ Այսինքն, ես կարծում եմ, որ ամենա մեր մեծ դեմքերից մինչև այսօրվա երիտասարդ երկ գրողը, լավ, իմ վրա օրինակ ինձ։ Յուրաքանչյուր երկը գրելուց դու ապրում ես մի ձև այդ երկը։ Յուրաքանչյուր երկիչ կատարելուց պետքա չապրի ինենց ոնց որ դու ես ապրել այդ երկը գրելուց։ Ոչ, հեչ պարտադիր չի։ Կարևորը թեման, օրիգինալ պահվի, բայց դու քո բնությունը դիր մեջ։ Մենք ես ուզում եմ քո ստորագրությունը տեսնեմ, է ոնց է։ Ես չեմ տեսնում քո ստորագրությունը ունենց ոնց որ ես միշտ լսել եմ այդ երկը։ Ես ուզում եմ տեսնեմ դու ոնց ես վերա։ Ես ուզում եմ խաղաս դու։ Սենց խաղալիքի նման երկի հետ խաղաս։ Շպրտես, գնաս բռնես, ուրիշ ձև երկես։ Հրաշալի է, ինդիվիդուալ մոտեցմանն է դրդում Արսենը, ինչի ստորագրվում եմ նաև ես։ Ալլա, միացիր մեր ճիշտ եւ գրագետ դիսկուսին։ Ես կուզեի խոսել մեր հայրենիքի ջրի մասին, թե ինչքան քաղցրահամ է, ինչքան սառնորակ է։ Ես կուզեի ասել, որ մենք բոլորս շատ կարևոր մեծ գործ ենք անում, սկսած նրանցից, ովքեր երգում են նվագախմբից, մեզնից, որ փորձում ենք ինչ-որ ձևով մեր կարծիքը հայտնել, դա կարող է լինել տարակարծիք, իհարկե ամեն մեկը մի ձևով է մտածում։ Կարևորը ես ուրախ եմ, որ պետք է հաղթի ժողովրդական երգը։ Մասիս ջան, շնորհավորում եմ այսքանը։ Շնորհակալություն։